Անզարյան, երեք հակառակորդը թիրախավորել էր նաև արդենից քաղաքն ու իր գյուղերը։ Ինչ իրավիճակ է արդենիսում, արդյոք առկային խուճապային կամ վախի մթնոլորտ, ինչ կարող եք ասել։ Ես նշեմ, ինչպես դուք գիտեք, թշնամին փորձում է ինչ որ բաներ ստեղ իրականացնել, սակայն իրան հստակ չի հաջողվում, քանի որ արդենիսին կանգնած է իր հող ու ջրին, պատրաստ է պահպանել մեր երկիրը, մենք բոլորս ենք պատրաստ պահպանել մեր երկիրը թշնամուց։ Ներկայումս Վարդենիսում ոչ մի խուճակ չի եղել ու չկա։ Մարդիկ աշխատում են իրանց բնականոն կյանքով ապրում են եւ ունենք այսօր Փառք Աստծո կամավորական այնպիսի ջոկատներ, որոնք պատրաստ են ամեն րոպե ռաման ստանալուց բարձրանալ սահմաններ, պաշտպանելու մեր հայրենիքը, մեր հայրենի սահմանները երկրի։ Ունենք շատ իրոք ոգևորված երիտասարդություն, Են առողջ մթնոլորտը տիրում է, հասկանալի է բոլորիս էլ, որ այսօր մենք մեկ մարդու նման պարտավոր ենք պաշտպանել մեր երկիրը։ Թիկունքը պինդ է, ես հայտարարում եմ ամեն պատասխանատվությամբ, լինեն մեր Հայաստանը թող իմանա պինդ է ամբողջ մեր թիկունքը, մանավանդ Վարդենիսը, որ միշտ կանգնած է եղել ու կանգնում է մինչև վերջ։